Պարոն Բոքե, երբ որ առաջ դուք Սյունիքում էիք Լաչինի միջանցքում, հենց այդ գյուղի մոտ, որտեղից սկսվում է Լաչինի միջանցքը, ձեր այցից մեկ օր հետո գիշերը ադրբեջանական զինված ուժերը առաջ են եկել մի քանի 100 մետր եւ փակել են ամբողջությամբ միջանցքը քաղաքացիական անձանց համար։ Հիմա այնտեղով երթևեկություն չի կազմակերպվում, նախ խնդրեմ գնահատական հնչեցնեք Ադրբեջանի այս հակառակորդ քայլին ու նաեւ ձեր տպավորությունները այցի հետ կապված ընդհանուր առմամբ ինչպես ձեր այցը գնահատեք եւ Սյունիք եւ ընդհանուր առմամբ Հայաստան, նաեւ Շարասյան մասին խոսեցիք, որ ֆրանսիական կողմը նախատեսում է Շարասյուն ուղարկել Լաչինի միջանց, ինչ Շարասյան մասին է խոսքը, արդյոք դա Ֆրանսիայի կառավարության կողմից է լինելու, թե անձամբ ձեր նախաձեռնությամբ ձեր ռեգիոնի կողմից եւ երբ է նախատեսվում Շարասյուն ուղարկել։ Télévision publique, Monsieur Wauquiez, il y a 2 jours, vous étiez à la porte du corridor de Latchine, dans ce village de terre, et un jour seulement après, dans la nuit, les forces azerbaïdjanaises ont fait une nouvelle incursion, ils sont avancés de quelques centaines de mètres, ils ont complètement barré la circulation pour les civils. D'abord, j'aimerais que vous exprimiez votre position à propos de ces actes illégaux. Et ensuite, j'aimerais aussi avoir vos impressions générales, comment vous évaluez votre visite en Arménie, à Syunik. Et vous avez également parlé d'un convoi humanitaire. J'aimerais savoir plus, c'est quoi ce convoi? Est-ce qu'il est organisé par le gouvernement ou par votre région en particulier? Merci. D'abord, la première chose, vous le savez, je suis un ami de l'Arménie et d'Artsakh depuis maintenant de nombreux années. J'ai été profondément touché par ce qui se passe ici. En 2019, déjà, nous nous étions rencontrés avec les représentants d'Artsakh et nous avions signé un accord de coopération entre ma région et Artsakh. Արդեն 2019-ին մենք հանդիպել էինք Արցախի ներկայացուցիչների հետ եւ Արցախի ու իմ շրջանի միջև համագործակցության համաձայնագիր կնքել. Nous avions pris une position politique dans ma région. Իմ շրջանում մենք քաղաքական դիրքորոշում էինք ընդունել. Pour affirmer le droit d'Artsakh à l'indépendance. Հաստատելու համար Արցախի անկախության իրավունքը. Ce qui m'avait d'ailleurs valu une pression des organisations terroristes pan-turques, y compris sur ma famille. Ինչի պատճառով, ինչի հետևանքով իդեպ իմ եւ նույնիսկ իմ ընտանիքի դեմ պանթուրքիստական ահաբեկչական կազմակերպությունների կողմից լուրջ ճնշումներ գործադրվեցին. Pourquoi je suis venu aujourd'hui et dans cette période? Ինչու եմ եկել այսօր այս շրջանում? Parce que je sais très bien que toute l'attention internationale est sur l'Ukraine. Et que le danger, c'est qu'on oublie l'Arménie et Artsakh. Dans mon hémicycle, dans ma région, il y a le drapeau de l'Arménie à côté du drapeau de l'Ukraine. Nous avons accueilli le jour de l'anniversaire de l'indépendance d'Artsakh l'orchestre d'Artsakh qui a fait un concert qui a ému tout le monde jusqu'aux larmes. Et je suis d'abord là pour vous dire, on ne vous oublie pas, vous n'êtes pas seul, et nous ne devons pas laisser le silence s'installer sur le mépris de toutes les règles du droit international qui ont lieu aujourd'hui, à la fois en Arménie, à Artsakh et sur la route de Latchine. Մենք չենք մոռանում ձեզ, դուք մենակ չեք եւ թույլ չպետք է տանք, որ լռություն հաստատվի եւ անուշադրության մատնվի միջազգային իրավունքների խախտումները թե Հայաստանում, թե Արցախում, թե Լաչինի միջանցքում. Vous l'avez dit, j'étais à l'entrée du corridor de Latchine il y a 2 jours. Parce que je voulais que tous mes compatriotes comprennent que ici, le droit international est bafoué et que de l'autre côté, il y a 120 000, 150 000 Arméniens, familles arméniennes qui sont bloquées et privées de tous les droits élémentaires.
Ես դա արեցի հատկապես նրա համար, որ իմ բոլոր հայրենակիցները տեսնեն ու գիտակցեն, որ այստեղ ոտնահարվում է միջազգային իրավունքը եւ որ այդ սահմանից այն կողմ 120-150 հազար մարդ զրկված է ամենատարական մարդկային բոլոր իրավունքներից։ J'étais aux côtés du gouverneur de Syunik quand il a appris l'occupation, à l'endroit exact où j'étais 2 jours avant avec lui. Ես Սյունիքի մարզպետի կողքին էի այն պահին, երբ նա տեղեկացավ, որ հենց այնտեղ, որտեղ մենք գտնվում էինք մի օր առաջ խաղացում է տեղի ունեցել։ J'ai vu et je pourrais témoigner sur la violation du droit international. Այսինքն ես տեսել եմ եւ ես կարող եմ վկայել միջազգային իրավունքի խախտման մասին։ Comme j'ai vu les drapeaux azéris qui occupent les sommets sur un territoire arménien. Ինչպես եւ տեսել եմ ադրբեջանական դրոշները, որոնք ծածանվում են հայկական հողերի վրա գտնվող բարձունքների վրա։ Et comme j'ai pu échanger avec les réfugiés d'Artsakh, dont le témoignage est profondément bouleversant. Ու նաեւ կարողացա քիչ առաջ զրուցել Արցախից տեղահանվածների հետ, որոնց խոսքերը խորապես հուզիչ են։ Maintenant, notre devoir et mon devoir en tant que politique, c'est d'agir pour essayer, dans ma mesure, de vous apporter de l'aide. Մեր պարտավորությունը այս պահին եւ իմ պարտավորությունը որպես քաղաքական գործի անցնել եւ կարողանալ այս պահին ձեզ օգնության գալ։ La première chose, on ne doit pas laisser s'installer cette situation où le droit international est méprisé. Առաջին բանն այն է, որ մենք չպետք է թույլ տանք, որ հաստատվի կայունանա այն իրավիճակը, երբ չի հարգվում միջազգային իրավունքը։ C'est pour ça que nous voulons, en lien avec les associations de la diaspora arménienne en France, organiser un convoi humanitaire qui est d'ailleurs en route, qui sera fait avec le support de notre région et avec les drapeaux de notre région pour aller jusqu'à l'entrée de la Chine et demander qu'on puisse nous permettre d'aller jusqu'à Artsakh. Այդ իսկ պատճառով մենք ցանկանում ենք Ֆրանսիայի հայ սփյուռքի կազմակերպությունների հետ միասին կազմակերպել այդ հումանիտար շարասյունը, որը կիրականացվի, որը կկազմակերպվի մեր շրջանի աջակցությամբ եւ մեր շրջանի դրոշը կկրի, որը իդեպ արդեն կազմակերպվում է, որը կմոտենա Լաչինի միջանցքին եւ կպահանջենք, որպեսզի թույլ տվի, որ այն անցնի հասնի Արցախ։ Où le convoi passe et nous aurons ouvert un petit espace d'espoir. Կամ շարասյունը կանցնի ու այդ ժամանակ մենք հույսի մի փոքրիկ դուռ բացարած կլինենք, où le convoi ne passe pas et nous pourrons agir au niveau des organisations internationales et européennes pour ce que cette sanction du droit international soit une fois de plus relevée et qu'on puisse intensifier la pression sur ce que fait l'Azerbaïdjan. Կամ շարասյունը չի կարողանա անցնել ու դա մեզ առիթ կտա միջազգային եւ եվրոպական կազմակերպությունների առաջ ներկայացնել այս հարցը, որ եւս մեկ անգամ միջազգային իրավունքը խախտում է եւ որ պետք է գործողությունների դիմել։ Par ailleurs, vous le savez, je suis convaincu que le destin d'Artsakh est lié au destin du Syunik et que le destin du Syunik est la clé pour protéger l'intégrité de l'Arménie. Իդեպ ես գիտեք երևի ես մի քանի անգամ ասել եմ իմ խորին համոզմամբ Արցախի ճակատագիրը սերտորեն կապված է Սյունիքի ճակատագրի հետ, իսկ Սյունիքը Հայաստանի ամբողջականության բանալին է։ Et nous avons donc décidé un accord de coopération avec le Syunik qui a été signé dans le lieu emblématique du monastère de Tatev. Այդ իսկ պատճառով որոշել ենք համագործակցության համաձայնագիր ունենալ մեր շրջանի եւ Սյունիքի մարզի միջև եւ համաձայնագիրը ստորագրվեց շատ խորհրդանշական վայրում Տաթևի բանկում, qui portera dans les domaines de la santé, որը ուղղված կլինի համագործակցության առողջապահության բնագավառում, dans l'agriculture, parce qu'il faut assurer l'autonomie agricole du Syunik et de l'Arménie en cas d'attaque, գյուղատնտեսական ոլորտում, որովհետեւ պետք է ապահովել պարենային անվտանգությունն ու անկախությունը եւ Սյունիքի եւ Հայաստանի հարձակման պարագայում, et dans le domaine de l'enseignement. եւ կրթության բնագավառում։ Et je l'ai redit, qui s'attaquera au Syunik s'attaquera à ma région. Եվ ես ասել եմ, ով հարձակվի Սյունիքի վրա, հարձակվում է իմ շրջանի վրա։ Maintenant, je veux le redire avec la plus grande fermeté, et c'est important que ce soit écouté, y compris chez moi en Europe et en France. Ես ուզում եմ ևս մեկ անգամ ասել գերագույն վճռականությամբ եւ շատ կարեւոր է, որ դա լսվի նաեւ ինձ մոտ Ֆրանսիայում եւ Եվրոպայում։ Ça n'est pas une dispute entre deux États autour de frontières qui ne seraient pas délimitées et dont on pourrait discuter sans fin.
Սա վեճ չէ երկու պետությունների միջև, որտեղ սահմանները հստակ չեն, հստակեցված չեն ու կարող է անverջ հարատևել։ C'est le mépris des droits humains protégés par toutes les conventions internationales. C'est le fait de s'attaquer à un territoire d'un autre pays souverain dans le mépris de toutes les règles internationales. C'est la volonté d'exterminer une population, sa mémoire, sa place, sa terre. Սա միջազգային բոլոր կոնվենցիաներով պաշտպանված մարդկային իրավունքների լիակատար արհամարանքն է։ Սա կամք է ոչնչացնելու մի ժողովուրդ, նրա մշակույթը, նրա պատմությունը, նրա հիշողությունը։ Et ce combat, c'est un combat pour Artsakh, c'est un combat pour le Syunik, c'est un combat pour l'Arménie, mais c'est un combat aussi pour toutes les valeurs auxquelles nous sommes attachés, et qui sont les valeurs de la civilisation et de la démocratie. Et quand on vous défend, on défend quelque chose qu'on a tous en commun. Եվ այս պայքարը իհարկե սա Արցախի պայքարն է, Սյունիքի պայքարն է, Հայաստանի պայքարն է, բայց սա նաև շատ ավելի մեծ է, սա բոլոր այն արժեքների համար պայքար է, որ մենք ենք կրում, դա քաղաքակրթության ու ժողովրդավարության համար պայքար է, եւ պաշտպանել ձեզ նշանակում է նաև պաշտպանել բոլոր այդ արժեքները։ Et je veux dire profondément merci aux Arméniens de ne pas lâcher, de continuer à résister et de porter ces valeurs. Je suis très admiratif de ce que vous faites.